շատ գեղեցիկ եք։ Շնորհակալ եմ, շատ եմ ուզում այսօր տեսքս կատարյալ լինի։ Շատ չեք ուշանալ, չէ՞։ Չէ, ինչի պետք է ուշանամ։ Ես ու մամաս ուզում ենք այսօր հորաքրոջստանից տեղափոխվենք։ Դրա համար էլ ասում եմ, որ շուտ գաք, որ ժամանակին դուրս գամ։ Չէ, ես ժամանակին կգամ, իսկ դու ժամանակին կգնաս։ Լավ, հաջողություն։ Your lips are nettles, your tongue is wine, your laughter's liquid, but your body's pine. You love all sailors, but hate the beach. You say come touch me, but you're always out of reach. Dark, you tell me ever flower. Սևոյի նոր ընկերուհին հեջ սրտովս, չի գիտես Սյուզ։ Դե լավ էլի մեր, աղջիկա էլի։ Տենց իմի ջայլոց մի ինչունի ասացներս, հա։ Ես մարդկանց լավ եմ ճանաչում, շատ տափուկ տիպա Երևան։ Դե հիմա ինչ որ այա, Սևոյի խնդիրն է։ Հա, բայց ոնց, մեր հետ էլ ա, չէ՞ տալիս առնում։ Հա, բայց դե հիմա հետագայում ինքը Սևոյի հետ է հարաբերություններ ունենալու ու միգուցե ամուսնանալու։ Այն գիժը ավելի լավն էր, գիտես, չէ՞։ Գոնե ինչ մտածում էր, ինչ խոսում էր, այդ անում էր։ Սա շատ տափուկ տիպն է Երևում։ Մեր, կասես կոնկրետ ինչն է, որ դուր հետ չի գալի իր մեջ։ Ոյ Սյուզ, հլե մի հատ նայի Գորիս աչքերով ինչ ա անում։ Դե իհարկե պիտի գլխի ընկած լինեի արդեն, որ այդ ամտքին է։ Դու էլ ես, չէ՞, իմ խանդը անիմաստ համարում։ Բայց ես գիտեմ, ում եմ խանդում, ու ինչի համար եմ խանդում։ Մեր կներես։ Այս Սյուզկան էլ ա տարօրինակ, հա։ Հեղտեի դրան հենց այդ բասեինում, որ այդ Գորիս տենց չնայեր։ Չեմ ճոխում ինձ աթևում, թե Սևոյի ընկերուհին իսկականից վրես աչքը դրել։ Վատնել է նա, որ ինձ էլ է ինքը հետաքրքիր թվում։ Սյուս կն ուրա։ Արի վիտեղ չէ։ Հայք, ինչքան էլ կարևոր ասելիք ունենաս, չեմ կարող հանդիպել, մի շատ պարս պատճառա, որտեղ ես քաղաքում չեմ։ Սևան ասնելի իմ համար խնդիր չի։ Բայց Սյոպիկն ա խնդիր, թե վերջնականապես ուզում ես գլուխս վրեցից թռցնի։ Երբ եք քաղաք գալու։ Չգիտեմ Հայկո, ինձանով լինի, մի րոպե ստեղ չեմ մնա, ուղղակի ձեռքս ճար չկա։ Դե քո ձեռքը միշտ է ճար չկա, խեղճ աղջիկ։ Ստիպված ես միշտ ես քայլեր անել, որ քո սրտով չի, չէ՞։ Ես Սյուզկան ուրա։ Ինչ որ մեկը զանգեց, գնաց։
վեր զանգել։ Մամա, սոպիկ, թե ուզում ես էլի հեռախոսը ստուգես։ Ահա, ես էլ այսեց, իմ աղջիկը արդեն պատրաստա։ Դուք է գկակ մեզ է։ Չէ, աղջիկ ջան, դժվար գտնվի այնպիսի մի տեղ, որ ես ցանկանայի հիմա գայի ու ինձ հանգիստ գայի։ Ուր կմոռանայի կատարվածը, կյանքս մի քանի օրով հետ կտայի, կջնջեի գլխիցս գերեզման գնալու ցանկությունը, կշրջանցեի նրան։ Արագացնեք, որ մաման չբարկանա։ Կարող է մաման ձեր վրա բարկացելա, դրա համար եք տխուր։ Չէ, փոքրիկս, իմ տխրության պատճառը միանգամայն այլ է։ Բինա, դեռ պատրաստ չես։ Անահիտ, ինչ էի խնդրել։ Մամտիկին Անահիտը հիմա կվերջացնի։ Անահիտ, դու արդեն վերջացրած պիտի լինեիր։ Մենք ուշանում ենք, ես պունկտուալ մարդ եմ և ոչ պունկտուալ քայլեր չեմ սիրում։ Անահիտ, արագացրեք, ես ներքևում կսպասեմ։ Կներեք տիկին Անահիտ, որ մաման իմ պատճառով ձեր վրա խոսաց։ Դե գնա։ Չէ, Էլեն ջան, չի զանգել, դե գալուն էլ դեռ շուտ է էլի, պատուժանը քանի՞ս նա որը տեղ ես։ Դրա համար եմ զանգել, որքուր վերախում աման ուշանում է, ես էլ չեմ ուզում վերախուն մենակ թողնեմ, զանգեսի որ չանան կստանակ։ Դարմա Խաչատուր Աբովյանը, չնայած ասված չանին ադարը Խաչատուր Աբովյանը, նա գնաց ու մինչև հիմա ոչ խերկա, ոչ է խաբար։ Լավ, որքուր միցի ծաղացրու։ Դե ճիշտ եմ ասում, համար չունի բալես, որ զանգես։ Զանգել եմ, բայց անհասանելի եմ։ Օֆ աման, սկսում եմ համաձայնվել Անոյի հետ, որ այդ աշխատանքը հեջ քեզ պետք չէր։ Չգիտեմ, նա ինչ ես անում, շուտ արի տուն, հա քո ժամանակին, ես քո մոր հետ հավես չունեմ, մեկ էլ իմա սկսելու էլի ափերից դուրս գա։ Լավ։ Ես երոխուն մենակ թողնողը չեմ, բայց նարան խոստացավ չուշանալ, ոնց որ դիտավորյալ անի ու պարտադիր հենց ես օր։ Ես վերջացրի։ Հա։ Հիմա կստուգենք։ Ես էլ դու, աչքերս ջուկը դրես ճամպիտ նայելու, մերրանք ես արևին։ Մամեջան, չես օգնի, Մամեջան, օգնի էլի, օգնի էլի, մամե։ Չէ, չեմ կարող օգնել, թող, մեկը լինի հիմա ինձ օգնի։ Համել քեզ ինչ ա եղել։ Ջահել, ոնց տեսնում եմ, առողջ տղա ես։ Խմելու փոխարեն գնա աշխատի, վրիցդ էլ շանհոտ չի փչի։ Մամե ջան, ախր շատ անխիճ ես է։ Այդ հատ հոգի, շերվա երաշ չես։ Չես հասկանում, փող չունեմ։ Վայ, թե պարտավոր եմ քեզ համար փող ունենալ։ Իմ համար պտի ունենաս, ունենաս, չունենաս պտի ճարես, որովհետև էստեղ են պտի աչքերը փակի ու բերաններ փակում, հասկացա՞ր։ Յա, անոնի սիշնոր ընկերա իրանք թել։ Իշքան անտուն, անտեր մարդկա սակահավակի կողքերը, հա։ Քեզ է ինչ եք էտքան խոսում։
Տենց էլ նինա է, դու ինձ չես տեսել, որ միատ էլ ուզում ես հիշես, ես եմ քեզ տեսել, ու հեն հարիթին էլ եմ տեսել, ողորմածիկին, տեզա ոնց սպանեցիր, միատ վրդին տան հենց հիմը կնկար եմ ստել. Հեն մամե, նախնական հիմը ինչքան ես ինձ տալի, չկա ձեռդ? Ոչինչ, լավ, կբերես գերեզմաններ, սպանության վայրը, համաձայնը, հեղավ, դես սպասելու եմ ընդեկես։ Մամե, հեղացնա, հիմար, լսի, ես կեզ չեմ ճանաչում, դու ով ես, ինչ ես ինձանից կպել, ինչ ես հիմար, հիմար դուրս տալիս, փող չունեմ ասեցի, հասկացար, ունենայի էլ չէի տա։ Ես իմ նասեցի, մամե։ Տեղը տարել եմ, ու ես կորելու։ Որ մեր այս հանդիպումը ոչ պաշտոնական և ոչ հոգեբանական ստացվեց։ Ուղղակի երեխաներս քաղաքում չէին և չկար մեկը, ում հետ բինային թողնեի։ Ոչինչ, այդպես էլ ապատահում։ Համենայն դեպս այս վայրը ոչ պակաս խորհրդանշական է մեզ համար։ Դուք մեր ծանոթությունը նկատի ունեք։ Այո, բայց անկեղծ ասած չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել և ասել, թե մեր ծանոթությունը որքան նպաստավոր կլինի ձեր կյանքում։ Իսկ ձեր կարծիքով որքան ժամանակ կտվեն մեր հոգեբանական հանդիպումները։ Մինչև այն պահը, երբ մենք հանդիպենք և ես ձեզ չճանաչեմ, այսինքն ձեր մեջ չտեսնեմ որևէ հատկանիշ այն կոմպլեքսավորված և ստորացված կնոջից, որին բախվեցի առաջին անգամ։ Դեռ ոչ մի փոփոխություն չկա։ Չէ, դեռ վաղ է փոփոխություններից խոսելը։ Մամ, ինչ չես գալի, տեսնես, թե ոնց եմ խաղում։ Բինա, դու գնա ազատ խաղա, ինչքան ուզում ես, իսկ ես ընթացքում կզրուցեմ։ Բայց դու միշտ կողքիս ես լինում։ Իսկ հիմա քեզ ազատություն են տալիս, բոլոր երեխաներն էլ դրան են ձգտում, ինչի ես դժգոհում, թե դու առանց մայրիկի ոչինչ չես կարողանում անել։ Բինան, միայն վերջերս է կապվածություն ձեռք բերել ինձ հետ, բայց երբ հայրը կողքն է, ինձ գրեթե չէի նկատում։ Մամ, այդպես չի, ես քեզ էլ եմ շատ սիրում ու պապային։ Լավ, դու հիմա գնա խաղա, ես խոստանում եմ, որ մայրիկը շատ շուտ կմիանա քեզ։ Չէի ասի, որ Բինան ձեր աղջիկը չի։ Ես դեպքեր գիտեմ, որ հարազատ մայր ու աղջիկ այսքան մտերիմ չեն լինում, ինչքան դուք։ Բինան խղճում այնց, բայց երբ մեծանա, Գորը և Սյուզի պես էլ չի կարևորի ինձ։ Փաստորեն դուք ձեր զավակներից էլ եք դժգոհ։ Դժգոհս ո՞րն է, ես խնդիպես սիրում եմ նրանց, իրանք էլ են ինձ սիրում, բայց իմ խոսքը, իմ կարծիքը նրանք չեն կարևորում։ Պարզ է, Փաստորեն դուք ստորացված և անտեսված եք զգում նաև ձեր զավակների կողմից։ Կարող եք չպատասխանել, կարող եք լռել, ես հասկացա, ավելին կարող եմ ասել, թե ինչի են նրանք ձեզ հետ այդպես վարվում։ Եվ ինչի։ Ձեր ամուսին օրինակ է ծառայել նրանց, ձեր անձն այնքան է ոչնչացրել, այնքան աննշան դարձրել, որ ձեր զավակները հավանաբար ոչ դիտավորյալ իհարկե սկսել են հետևել նրա օրինակին։ Իսկ ինչ է պետք անել, որ փոխել նրանց վերաբերմունքը։ Պետք է ստիպել, որ հարգեն ձեզ։ Բայց նրանք ինձ հարգում են։ Ոչ, եթե նրանք հարգեին, այլ կերպ կվարվեին, կարծում եմ նույնիսկ հորը կստիպեին, որ հարգեր ձեզ։
բաների չեկավ, Էթիոպիան ամեղավ, ինքիմ դուր է չի գալիս։ Ճանկներես մտքերով է։ Ոչ, ինչ լավ է։ Եթե դու մտքերի մեջ ես, ես արելնա գլխի տալիս, ես բոմժերի հետ ես կանգնած խոսում։ Ինչ բոմժ։ Այն որ մի ժամ հետո զրույց է իր բռնվել։ Տեսելա, Աստված իմ Նինան տեսելա։ Կարող է ինչ որ բանել ա լսել։ Դե փող հավաքող էր, փող էր ուզում։ Ինչ լավ է, փող հավաքողի հետ մի ժամ զրույց ես անում, հետո էլ առանց քոր կոպեկ տալու գնում ա, հա։ Վայ, Նինա, ես փող ունեմ, մի հատ էլ նրան փող տամ։ Բա ի՞նչ է իր մի ժամ խոսում է հետը։ Դե չգիտեմ, բացատրում է, հասկացնում է, որ փող չունեմ, երեխեք նուր են։ Ո՞ր պիտի լինեն։ Լիլան ինչպես միշտ ինգերուհիների հետ զվռնում ա փողոցներում, աղջիկը դեռ զանգեց, որ կուշանա, որովհետև էլի մերը չկա, երեխան իրա մոտա չի կարա մենակ թողնի։ Հասկացա, մեկ է երեխու մոր ձեռքը կրակնենք ընկել։ Այդ աղջիկը չգիտի, որ մեկ էսօր դոմիկ եք տեղափոխվելու։ Լավ, ինչ մի հիստերիայի մեջ ընկար անով։ Ուրա։ Օ, ինչը։ Տան հերախոսը, Նինա, ուրա։ Վայ, խոհանոցում այդպես ի՞նչ ես գնում, ուր ես գնում։ Չխոհանալի նա։ Բաժանորդը աջատել է հերախոսը։ Չեմ հասկանում, իր երեխու մասին չի մտածում։ Երևի մամատա։ Ալո։ Աղջիկ ջան, դու դեռ այդտեղ ես։ Քո աշխատանքը ժամը քանիսից քանիսն է։ Մամ, ես հորքրին ասել էի, որ մի քիչ։ Նինան ինձ ասել է, էլ մի կտրի։ Հենց հիմա դուրս ես գալիս ու արագ գալիս ես տուն։ Բայց երեխուն չեմ ուզում մենակ թողնում։ Չգիտեմ։ Քո հետ նառ այդպես հազարն էլ լինեն, մեկ էսօր դոմիկ ենք տեղափոխվելու։ Հա, բայց ինչ շարունակես։ Հենց հիմա դուրս ես գալիս, ես չգամ հասնեմ այդտեղ։ Աննա, հայկնի ինչ ես այդ ագրեսիվ դարձել։ Հա, ի՞նչ ունենք հիմա։ Էսօր չգնանք վաղը կգնանք դոմիկ։ Հո, ես իմ տնից դեր չեմ անում։ Պետքա գնանք, որ այդ բոմժը հետ կսկործնի։ Թե չէ կորած եմ, արդեն կորած եմ։ Մամատ քեզ վրա բարկացավ։ Որ խնդրեմ մի բան կանես։ Задача судна соединить уже проложенную линию с газовыми запасами. Арман! 12,5 километров, но дно в этих местах каменистое и очень... Арман! Логараном им дубац! И снова с этого непростое дело, Саша. Երեխեք, չեմ խանգարի։ Չէ, բայց ես սերը դուր ասա։ Գնա ցոկ բերի մեզ համար։ Լսի։
Երևանին ինչ անում։ Չգիտեմ, լսի, բայց համաձայնի, որ տարօրինակ տիպ է։ Սևոնը էլի։ Բայց նորմալ աղջիկ չի գալիս։ Սևոն Սևանում կորել է։ Եվա, սոք խմես։ Չէ, մերսի գա։ Բայց ինչ ես անում ստեղ, ավազների հետ ծերն ես, հա։ Ա, միշտ սիրել եմ ավազի հետ խաղալ, ու որ մի օր սենց տուն կունենամ, որը կլինի մենակ իմը։ Հիմա չեմ հասկանում, երազել ես սենց տուն ունենաս, թե սենց տան մեջ ապրես։ Չէ, ես ինձ տուն պապան էլ ինձ կարա առնի։ Երազում եմ, որ սենց տան մեջ մենակ ապրեմ ու վայելեմ։ Բա մենակ տխուր չի լինի։ Բա ես ինչ ես մենակ, Սևան ուրա։ Չգիտեմ։ Ով կարար մտածեր, որ Սևակ ընդունակ էր տունց սիրել, ենելու մի հատ գժի, ծալապակասի։ Մարդուվ նախնդրես թքել ընտանիքի վրա ու մի հատ պրծած նարկամանի թողեց գնաց։ Նախնդրեց պրծած նարկամանի։ Այ, Սևո, Սևո, պիտի ամեն ինչ անեմ, որ քեզ գրխիցս հանեմ, այ գիժ։ Ինչ բարի աչկեր ունես։ Հա որ։ Սպասի։ Արի ուղիտ նայեմ աչկերիտ մեջ, ու փորձեմ կարդալ, թե ինչ կա աչկերում։ Պաստորը չես տաղանդել ունես, հա։ Հա, ասում ես ստացվում է։ Դե փորձի։ Անսամոն բարություն կա։ Խաբեր չես սիրում։ Սիրում ես ինչ-որ մեկին։ Շատ ես սիրում։ Շատ։ Մեր հեսա կուտի գորին։ Ես քեզանից չի սենց խելոք նստել ես տեղը։ Այ, հոգնել եմ սյուս, հոգնել եմ։ Գրաս կգամ, եթե մոտենամ, էլ ինչ-որ բան են մոգոնելու ու արդյունքում ով ա իրանց հածրացած գալու, իհարկե ես։ Ես սպասում եմ տենամ, մինչև ուր են խորանալու սենց։ Է, Մերի ջան, գենացները քաղցրանում են։ Հա, Ստոպ ջան, ով բոլորը քո նման չեն, բացի Սյուզկայից ոչ մեկին չես նկատում։ Ով ասես, որ չեմ նկատում, Մերի ջան, որ լավը լինի, լավը էլ կնկատեմ։ Ուղղակի այսքան ժամանակ Սյուզիցս լավը չի եղել։ Ես Ստոպ ջան, որ սիրում ես, էլ կողքիդ լավին էլ չես նկատում։ Լավ, գնամ խանգարան։ Սաղ էդ Սևունը, ուրավ ապշե էդի։ Պետք չի, ես կգնամ։ Ես անգամ առանց սկանդալի։ Չգիտեմ, որքանով ինձ ստացվեց քեզ բացահայտել։ Բայց ինձ թվում է, ինչ որ ասացի, ճիշտ ասացի։ Ես հոգեբանական տեսեք անցկացնում։ Մերի չես պատկերացնի, ինչ է անում։ Նայ մա աչկերիտ ու գուշակում է։ Ու ինչ էլ որ ասում է, ճիշտ է ասում։ Որ խնդրեմ իմ աչքերի մեջ էլ գնայեմ։ Չէ, ես ամեն մեկի աչքերի մեջ չեմ նայեմ։ Հա, իսկ կարող ես Ստոպիկի աչքերի մեջ կարողանաս նայեմ։ Լավ, մեր, աղջկան արհամարդրության մեջ մի քիչ, եկեք գնանք։ Լավ, գնանք, դու էլ արի, համ էլ Սևակը քեզ մենակա թողել,
Հետո մի քիչ կպատմես քո մասին։ Օրինակ, այդ տաղանդիտ մասին, թե որտեղ է քեզ այդ տաղանդը։ Չէ՞ գո։ Հա, դի գնանք։ Վերջացրու, հա? Քեզ որ մնա, դու ոչ մեկին ոչ հավատում ես, ոչ էլ վստահում։ Լավ, մենք հետո կխոսենք։ Նինա ջան, արդեն ուշ է, մենք գնանք։ Էլին ջան, որ գնանք դոմիկ, բարես մի հատ պարսի մորդ հետ ինչ ա կատարվում։ Տնաշենի կնիկը շատ վախեցած ա, ոնց որ ուրվական տեսած լինի, ու ընջատված ման ա գալիս։ Սո արման արդեն գերել ենք, դու գել։ Արման նաման ախար շատ ուշացավ է։ Երևի գործեր ունի, դու մի մտածի։ Այսքան անպատասխանատու ու անպատկար լինի։ Մտքով էլ չի անցնում, որ գոնե գա երեխու հետևից կամ լավ գոնե զանգի հետաքրքրվի, երեխեն ոնց է, ինչ է, ում է դա։ Կամաց երեխեն կլսի։ Երևի իրա համար լցեր է կա, մոռացել արու վաղուց արդեն մութ է, գիշեր է, Էլենը գնացել է, իսկ երեխեն մեր մոտ վիզը ծուռ նստած է, նառատ լրի բամ։ Երեխու մասին մտածի էլի։ Իրա տարիքի երեխեքը վաղուց արդեն քնած են։ Ինչ կարանք անենք։ Արման, չգիտեմ, Իվան կարամ ասեմ, որ Էլենը այդ տանը էլ չի աշխատելու։ Դժվար։ Ես լուրջ բան եմ ասում։ Դե դու այսքան ժամանակ չես նկատել ու չես հասկացել, քո նառան ով է ընդհանրապես։ Հա, բայց Էլենի համար ես թեթև ու հարմար աշխատանքը։ Դու հարմարությունը մոռացի։ Ամենակարևորը անունն է։ Ու հաստատ Էլենին պատիվ չի բերում նման մարդուց փող ստանալը։ Չի ստանում, աշխատում է։ Համար չեմ հասկանում, Էլենի համար խի ես իսկան անանգստանում, չեիք կրվել, համեն ասաց քեզ էլ չեիք է շարնակել ու շպվել։ Չէ, բայց դու զգացիր ինչ անկապ անցում արեցիր։ Դու մենակ ասում ես, իրականում Էլենին թողող չես։
Լավ դու Էլենի թեման դիր մի կողմ, հիմա ամենակարևոր մտածենք ես երեխու հետ ինչ ենք անելու, եթե հանկարծ մերը չեկավ։ Արժե վասը։ Որ պահի։ Դե ասեցի, որ մենակ եմ։ Կասեց ինչի վարկությունը կանցավ։ Ճիշտն ասեմ։ Դե որ չբռնեցիր ծևոյի ընկերուն, ջուրը խեղտեցիր։ Քեզ ճանաչելով, այդ քեզանից սպասում եմ։ Ցավն Էլենա, որ դու ինձ շատ լավ ես ճանաչում։ Ու ես ինձ հազիվ զսպեցի, գոր։ Ու հանկարծ չասես, որ ինքը քեզ։ Արի, ես սիրուն գիշերը չփչացնենք, հա։ Մորքուրի աղջիկ, ասա որ լավ ես ստացվե։ Ես դուրս եմ որ մորանանք, լրիվ տան кайֆ կտա։ Այո, շատ լավ է ստացվել, իսկականից որ շատ շնորհքով ձեռք ունես։ Բա փիղը, փիղը, տեսել ես։ Ես սոր նայեմ, ես կանչի թե հանելա։ Հելը լսի, նա իշ փիղը, սրա։ Սա մեզ էստեղ չի գտնի, իզուր եմ անհանգիստ։ Ժորիկ, սիրտս կանգնեց։ Հա, բայց ինչ ասեցի, ասեցի մորքուր։ Էդ էլ հերիք էր էլի, Ժորիկ ջան։ Մամ, ես ու Ժորիկը սկսում ենք լուրջ անհանգստանալ քո համար։ Ինչ է այդ կատարում, ինչ ես տան մեջ հոլի պես պտտվում։ Չեմ հասկանում, սովորեք, որ ինձ հետ միշտ մի բան ա լինում, հենց ոչ մի բան չի լինում, դուք եք անհանգստանում։ Այսօր այդ դեպքը չի, Էլեն, գնա հանգիստ բակի քնի։ Ինչի՞ դու դիժուրն ես մնալու մորքով։ Վայ։ Ինչի կյանքս չես ուզում, բաց երկուքի տակ քնես։ Բաց, բաց, ինձ լրիվ մեկա, աչկերս արդեն փակվում է։ Այ, սիրահարներն էլ գնացին ու կորան։ Ու համոզված եմ էլ չեն էլ գա։ Գրազ գգամ իմա լուրջ գործի վրա էլ։ Ձո, ինչ տակ տունեցի։ Սիրո մեջ ինչ տակ կամ անտակություն կա։ Օրինակ դու, Էվա, սիրո մեջ անտակտ բան տենում ես։ Ես ցավակին չեմ տեսնում, գնացել ա ինձ մենակ ա թողել, ես արդեն սկսում եմ նյարդայնանալ։ Երևի հյուրանոց ա գնացել։ Սեփոն, ես լավ գիտեմ, ինքը մենակ հյուրանոց չէր գնել։